Այսօր մայիսի 2-ին Իրկիզման միջոցով գույքի դիտավորյալ ոչնչացման դեպքի տեղի ունեցել գոտայքի մարզում։ Ժամը <յան> 03:25-ի սահմաններում Հայոց Ձերքին Գործերի Նախարարության Բրդար Ծառայության 911 ճկնաժամային կառավարման ազգային կենտրոնն ազանգ է ստացվել, որ Բալաովիդ գյուղում գործող Մհուբ մարկետում հրդեհ է բռնկվել։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշանը, հրշեջները մարել են խանութի մուտքի nærsi հատվածում բռնկված հրդեհը, ինչի շնորհիվ կանխվել է քարագի տարածումը։ Ըստ նախնական տեղեկությունների տեղի է ունեցել դիտավորյալ հրգիզում, քանի որ դեպքի վայրում հայ կը կտրել են խանութի մուտքի դռան ապակին ապա դիզվառելիկ են լծրել ներս։ Փայտի ծայրին ամրացված կտորը վառել ու կրակը ներetlen խանութի ներս։ Բարելել է խանութի մուտքի դռան մոտ տեղադրված դերմինալը դուրը։ Ընթանուր արмам խանութին պատճառվել է մոտ 2 միլիոն դրամի վնաս։ Դեպքի փաստով Աբովյանի քննչական բաժնում հերկիզման եղանակով գույքի ոչնչացման հատկանիչներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Այսօր մարտի 1-ին Երևանում հերթական անգամ բռնություն է տեղի ունեցել կնոջ նկատմամբ։ Ժամը 02:00-ի սահմաններում Տիվ-1 համարարանական Հիվանդանոցից Ոստիկանության Արապգիրի բաժինը ազանգ է ստացվել, որ Աշնախաբասկի վնասվածք մարմնի տարբեր մասերում սալջարդ եւ վնասվածներ ախտորոշмам իրենց մոտ է տեղափոխվել ՄԻԿ-ին։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշանը, ոստիկանները պարզել են, որ հիվանդանոց տեղափոխածը Երևանի բնակիչ 40-ամյա Կարինե Հ.ն է։ Մինչ ոստիկանները 0-ին ՀՀ ներքին գործերի ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը զանգ արել Բարեկայից առողջան Երևան քաղաքի գendի Բարեկ վվն եւ հայտնել որ վրացական փողոցի 9 հասցեի մոտ տեղի ունեցած ավտովթար որից հետո վարորդը մտել է վթարի հարևանությամբ գտնվող մայրային խանութ բռնություն կիրառել աշխատակցի նկատմամբ կոտրել եւ գետնին թափել ապրանքները ապա դիմել է փախստի հսթականատեսների նրա ձեռքին ելել է զենքի նմանվող առարկա Բարեկները ոստիկանության արաբգիրի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները համագործակցելով միմյանց այդ մարմնական վնասվածք հացնելու եւ ձենք գրելու հիմնավոր կասկածանքով հայտնաբերել եւ ձերբակալել են Երևանի բնակիչ երևան 28-ամյա Կարեն Ե-ին ում այնուհետեւ տեղափոխել են ոստիկանության Արապգիրի բաժին որտեղից էլ նրան ներկայացրել են Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Արապգիրի քնչական բաժին Շամշանի տեղեկություններով Հիվանդանոց տեղափոխվածը Կարեն Ե-ի կողմից բռնության ենթարկվել ուսա առաջին դեպքը չէ մի քանի անգամ նա ծեցի ենթարկել Կարենը Հ-ին արաբգիրի քնչական բաժնից Կարեն ين ազատ է արձակվել Ապրիլի 30-ին ժամը 22:25-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկաններից մեկը հայտնում էր որ Արշակունյանց Պողոտայում ավտովթար արցանագրելիս նկատել են տanakaharvats mi khagakatsu եւ նրան տեղափոխել Աստրիկ բժշկական կենտրոն։ Չերուշացել նաեւ Բուշ հաստատության հազանգը կտրած ցակած վերկերով حيواناتներ տեղափոխել 49-ամյա մի տղամարդ։ Հաղորդում էր ստացվել նաեւ Երեբունի բժշկական կենտրոնից շտապօգնության խումբը արշակ Ակունյանց Բոգոտայից կտրած ցակած վերկերով բուժօգնության տեղափոխել 46-ամյա մի տղամարդու։ Գորցի անձան Շենգավիթի բաժնի քրյական հետախույզները, ձերնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով նրանք ողပ်ազեցին, որ ժամը 22-ին Արշակունյանց Բոգոտայի ռեստորաններից մեկի մոտ վիճաբանություններ ելել։ Միջադեպի ընթացքում Արարատի մարզի Նոր Խարբերդ գյուղի 42-ամյա Բնակիչը կտրող ծակող առարկայով խփել էր բուժօգնության տեղափոխված երկու տղամարդկանց, որոնք եղբայրներ են։ Նա ձ կալվել է եւ ներկայացվել է Շենգավիթի քնչական բաժին։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանոցում. յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Տավուշի բաժնում մայիսի 1-ին ստացվել էին օպերատիվ տվյալներ, որ Չինչին -չին Գյուղի մի բնակիչ խախտել է Սպանդանոցում յուղատնտեսական կենթանիների Սպանդի գազམ་կերպման Կարքը սահմանելու մասին կառավարության որոշման դրույթները։ Ապրիլի 30-ին իրենց Բաքում նահամագյուղացու հետ մορթել էր իր խոզը, սակայն միսը վաճառելու համար հարկավոր էր փաստաթուղթ։ Չինչինի բնակիճը դիմել էր Բերդ քաղաքում գործող մի սպանդանոցի անաստնաբույժին եւ 3000 դրամ վճարի դիմաց ստացել 5-րդ Զեվան Մուշի անաստնաբուժական կերծ վկայական՝ իբր խոզը մορթվել էր սպանդանոցում։ Բերդի քնճական բաժնում նախաձեռնվել է քրյական վարույթ հանգամանքները պարզվում են։ Օրդորում են անաստնապահությամբ զբաղվող մեր քաղաքացիներին բոլոր հարցերում լինել որինապահ։ Այդպիս նայած նաեւ պահպանվում են հիգիենայի նորմերը։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծագ մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռով։ Ապրիլի 18-ի երեկոյան ոստիկանության Վաղարշապատի բաժնում հաղորդում տվեց ճմիածնի մի բնակիչ. «Աստղնդա ժամեր առաջվումն մեկը հապշտակել էր կարմիր գույնի իր տրակտորը»։ Բաժնի քրիական ետախոզներն անմիջապես անցան գործի եւ նույնօրն էլ པարզեցին ոմն մեկի ինքնությունը։ Ստացված օպերատիվ տեղեկությունների համաձայն հաշվառման հասցե ունեցող 27-ամյա Երիտասարդը հանցավոր համաձայնության ներԵկել Կոտայքի մարզի ខնակերավան գյուղի բնակիչներ 46 եւ 29 տարեկան տղամարդկանց հետ եւ երեքով իր վեցքերական վառույթ, որի շրջանակներում ձեռնարկված էտագամիջոցառումներով տեղեկությունները ճշտվեցին նաև բարձր վես տ тракտորի տեղը։ Ապրիլի 25-ին ձերբակալված եւ ոստիկանության վաղարշապատի բաժին տեղափոխվեց 46-րդ քանաքերավանցին։ Բացատրական աշխատանքի արդյունքում նախոստովանեց արարքը։ Նույն օրը ձերբակալված նաև 29-նամյա համագյուղացին։ քանաքերավանում ཐակծերաս տ тракտորը հայտնաբերվեց։ Ձեռնարկվում են միջոցառումներ հաշվառման հասցե ունեցող 27-րդ երիտասարդին հայտնաբերելու եւ դե Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծագ մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Արմավիրի բաժնի համանքային ոստիկանները եւ բարեկապահակետային դասակի ծառայողները ուժեղացված ծառայության ժամանակ ապօեինի թմրաշերժանարության դեպքեր են բացահայտել։ Նրանք Արմավիր քաղաքի 5-րդ փողոցում ձերփակալել եւ բաժին ընտեղափոխել Նալբանդյան Գյուղի 29-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է Մարիոաննայի նմանվող դեղնականաչավուն զանգվածով փաթեթ։ Երկրորդ դեպքում համանքային ոստիկանները եւ բարեկապահակետային դասակի ծառայողները Արմավիրի Երևանյան-Թումանյան փողոցների խաչմեր նրա մոտ մետամֆետամինի զանգվածով փաթեթ եւ 마리후անայի ացխացած զանգվածով ապակյա գլանակ կար։ Բացահայտված հաջորդ դեպքում Երևանյան Սահմանապահների փողոցների խաչմերուկում իրավապահները ձերբակալել եւ մեքենայով հանդերձ բաժինեն տեղափոխել 27 եւ 28 հայա երկու երիտասարդների, նրանցից ավակի խուզարկությամբ հայտնաբերվել է 마리후անայի նման զանգված։ Հանգամանքները նախաքննության առժվում են։ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողջ մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճռով։